Սիրելի աղջիկներ, հիմա ես ձեզ ցույց կտամ, թե ինչպես ենք կարում վիտչկաները, հայերենով ասած սեղմոնը, քանի որ կարի մեջ մենք հիմնականում օգտագործում ենք վիտչկա բառը, դրա համար դուք ինձանից կլսեք վիտչկա։ Ուրեմն նախօրոք յուբկայի վրա արդեն գծել ենք մեր վիտչկան։ Ես հիմա ձեզ ցույց կտամ, ինչպես անենք, որ վերջում այն սուր անկյունով չվերջանա։ Սեղմոնը կարելու ժամանակ, երբ որ հասնում ենք արդեն մեր նշված գծից մոտավորապես 1 սանտիմետր վերև, մենք այն կարում ենք հնարավորինս կտորի եզրով։ Տալիս ենք ամրակար և ահա, սիրելի աղջիկներ, ցույց եմ տալիս մեր վիտչկայի վերջի հատվածը, թե մենք ինչպես ենք կարել։ Հնարավորինս մոտ 1 սանտիմետր վերև մենք գալիս ենք կտորի եզրից, որպեսզի մեր վիտչկան սուր անկյունով հարթուկելուց հետո այն գեղեցիկ ավելի նստի և այս մասը փոսիկ չառաջանա։ Ահա մեր սեղմոնը վիտչկայի վերջավորությունը, այդ հատվածը, որ մենք մի սանտիմետրը եզրով ենք եկել, թույլ է տալիս, որպեսզի այստեղ փոսիկ չառաջանա։ Հարթուկելուց հետո ես ձեզ ցույց կտամ վերջնական տեսքը։